Հայաստանի առաջատար լրատվականների փորձառու լրագրողներն են ճանապարհվել դեպի Արձվանիկի Պոչամբար, շատերն առաջին անգամ բաց չթողնելով բացառիկ հնարավորությունը։ Ինչպես իրենք են ասում, որոշ բնապահպանների հորինած միֆերի կենտրոնում հայտնված առեղծվածային Պոչամբարի մասին պատկերացումները բոլորովին այլ էին։ Պատկերացնում էի, որ ինչ-որ ավելի հրեշավոր, դեղնականաչավուն, ինչ-որ լավա եմ տեսնելու, մանավանդ բնապահպանական, այսպես թող ներեն ինձ, բայց դրամաշնորհային հատկապես այդպես պիտի անկեղծ լինեմ, գրանտակեր բնապահպանական կազմակերպությունների ներկայացրածով։ Գալու տեղում սեփական աչքով տեսնելու առաջին աղբյուրից հավաստի տեղեկատվություն ստանալու առումով սա եզակի հնարավորություն է, նշում են հյուրերը։ Մինչդեռ թվում էր ոլորտը փակ է ու անձեռնմխելի։ Իդեպ շատ ուրախացանք, որպեսզի գանք տեղում եւ հասկանանք ինչը, որից հետո է, այսպես ասած։ Եվ շատ ողջունելի է այս կազմակերպչական մասը, շատ ցանկալի է, որպեսզի նման կազմակերպությունները սերտ համագործակցություն ունենան լրագրողների, լրատվականների հետ, որպեսզի, այո, եթե կա ապատեղեկատվություն, այդ համագործակցության արդյունքում ամեն բան ընկնի իր տեղը։ Գոլս Արմենիի տնտեսական թեմաների լրագրող Լիանա Գյոզալյանը եւս չի թաքցնում զարմանքը։ Ժամանակին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ներդրումային ծրագրերին է անդրադարձել, լսածն ու տեսածն է համեմատում տեղում։ Հիմա ես մաքրոտ եմ շնչում, ձեզ հետ հանգիստ խոսում եմ, դա իրոք մեծ աշխատանքի շնորհիվ է, որ թափոնները այնպես վերամշակում են անցնում, որ մենք կարողանում ենք հիմա այստեղ Մալդիվներում կանգնենք եւ զրուցենք։ Մարդ չիմանար կմտներ ծովը կլողանար։ Պոչամբարում իրականացվող բնապահպանական ծրագրերի, հնարավոր ռիսկերի չեզոքացման, պրոգրեսիվ ռեկուլտիվացիայի, նոր մեթեոսարքավորումների, կառուցվելիք շրջանառու համակարգի մասին մանրակրկիտ ներկայացրեց կոմբինատի կայուն զարգացման գծով տնօրենի տեղակալ Տարոն Նավասարդյանը, պատասխանելով լրագրողներին հուզող բոլոր հարցերին։ 2024 թվականին տեղադրել ենք սեյսմիկ կայան Պոչամբարի պատվարի վրա, ուզում եմ նշեմ, որ դա առաջինն է Հայաստանում տեղադրված, ունենալով Պոչամբարների այս մեծ ծավալը, սեյսմիկ դատչիկները, ընկալիչները տեղադրված են ինչպես պատվարի վրա, այնպես էլ մայրական ապարների վրա, մշտական տեղեկատվություն ենք ստանում պատնեշի ցանկացած շարժի վերաբերյալ։ Մեծ աշխատանքներ են արվել, շահ, ինչպես ասում են, բնակչության, ազգաբնակչության այս տարածաշրջանին, նրանց անվտանգությունը ապահովելով եւ որ ամենակարևորն է, քանի որ մենք արդեն 21-րդ դարում ենք եւ տեխնոլոգիաները շատ արագ զարգանում են, օգտագործվում են նաեւ այդ տեխնոլոգիաները, որպեսզի նաեւ այս պոչամբարները իրենք դառնան ռեսուրս պետության համար, որպեսզի հետագայում դրանք շահութաբերությամբ օգտագործվեն եւ դրանից ինչ-որ օգուտ ստանան։ Հայաստանի խոշորագույն հարկատու Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գործունեությունը պարբերաբար հայտնվում է տարբեր լրատվականների ուշադրության կիզակետում։ Շատ հաճախ առանց հիմնավոր փաստարկների ներկայացվում է որպես շրջակա միջավայրի վրա ունեցած վատ ազդեցության տեսանկյունից։ Եվ հենց այդ տեղեկատվությունն է Ադրբեջանը միջազգային ատյաններում Հայաստանի դեմ որպես փաստարկ օգտագործում։ Մայրաքաղաքից ժամանած լրագրողները սա չեն ժխտում։ Հանք արդյունաբերությունը, հաջորդը նաև ատոմակայանն է, դրանք այն թիրախներն են, որը անընդհատ այդ պետությունը օգտագործում է մեր դեմ եւ միջազգային ատյաններում նաև դա ներկայացնելու որպես ուղղակի շրջակա միջավայր։ Մենք իհարկե հասկանում ենք, որ դա ուռճացված է, որ դա իրականությանը չի համապատասխանում։ Դրա համար պետք է չգիտեմ խորհրդի կարգով ասեմ, ես նորից եմ ասում, որպես լրագրող չեմ ուզում խորհուրդ տալ, բայց զգուշավորությունը պետք է հասկանալ, որ մեզ 7 աչքով հետևում են։ Այսօր այստեղ գտնվելով ես տեսնում եմ, որ կա հնարավորություն, եթե դու ճիշտ ներդրում ես անում, ճիշտ մասնագիտական փորձ ես օգտագործում, մինիմիզացնես ինչքան հնարավոր է այդ ազդեցությունը բնության, մարդկանց առողջության վրա, դա հնարավոր է։ Ավարտելով կարճատև շրջագայությունը հյուրերը հեռանում են Պոչամբարից իրենց հետ տանելով մեկ այլ կարծիք ու տեղեկատվության հարուստ պաշար։